Պարոն Ղազարյան, ասելիք ունեք։ Ազգային ժողովի կանոնակարգը պատգամավորների միջև նման ձևաչափով քննարկում չի նախատեսում։ Շատ լավ։ Ազգային ժողովում ԿՊԱ-ականները դեռ ներողություն են պահանջում ուժեղ Հայաստանի պատգամավոր Էդգար Ղազարյանից նրա երեկվա սրիկայաբար բառի համար ու անձամբ անցնում ոչ բարեկիրթ բառապաշարի։ Էլ ոչ կարող ես գաս ներողություն խնդրես, որ ձեզից մեկը ասել է սրիկա, մի սրիկա ասել է սրիկա։ Ու դες ռադիկալացման շղթան գնում է։ Թեև ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանը երեկ հայտարարել էր, թե համամիտ են, որ Ղազարյանը խախտել է կանոններն ու խմբակցությունը քննարկում կանցկացնի, այսօրվա նիստի մեկնարկին միայն Ղազարյանի տեղն էր փոխվել, նա արդեն շարքի վերջում է նստած։ Աղտիջ էր դա խմբակցության կողմից որ ձեր տեղը փոխվեց այսօր, դուք միջ այսօր Ես ասել եմ, դա տեխնիկական կազմակերպական հարց է, որը խմբակցությունը շուտ է քննարկվել։ Սպասում ենք, որ պարոն Վարդևյանը ընտրվի, որից հետո արդեն վերադասավորումներ, ի վերջո այդ աթոռը, որ ինձ հատկացված էր այստեղ նստելու, բան չէ, ժառանգություն չէի ստացել, դա կտակի մեջ չկար գրած։ Եկել եմ այնտեղ անունը դրած էր, այնտեղ եմ նստել։ Ինձ համար գարեջում չի տարբերություն, որ աթոռի վրա եմ նստում։ Կարապետյանն էլ ասաց, երեկվա իր հայտարարությանն ավելացնելու ոչինչ չունի։ Մեր խմբակցության նիստի ժամանակ մենք քննարկել ենք եւ նաեւ եղել է որոշում խմբակցության ներսում որոշում, որը բաժանված է երկու մասի, խմբակցության մեջ որոշման եւ նաեւ այն պատասխանը, որ մենք պետք է տանք։ Եվ այդ պատասխանը տրվել է, շնորհակալ եմ։ Էդգար Ղազարյանն այսօր ուղիղ հայտարարեց ներողություն չխնդրելու։ Բայց ով է իրենց իրավունք տվել ինչ-որ բան պահանջել պատգամավորից։ Մենք ստեղ բոլորս պատգամավորներ ենք, չէ՞։ Պատգամավորը պատգամավորից բան պահանջելու իրավունք ունի, նա բացեք ազգային ժողովի կանոնակարգը նայեք տեսեք։ Շատ է նաև խոսում, որ հնարավոր տարբերակ է, ինչ որ բայ օրինակ ձեզ ստիպեն մանդատը բայր դնել։ Այդպիսի բան կարող է լինել։ Հարցը երբևէ չի գնում։ Ուժեղ Հայաստանում նույնպես կարծում են, կարիք չկա, որ Ղազարյանը ներողություն խնդրի նման դեպքերի համար կա սահմանված ընթացակարգ, ազգային ժողովի պատգամավորները քննչական գործառույթ չպետք է իրականացնեն։ Բացի այդ, սխալ են համարում Ղազարյանի հայտարարությանը ՔՊ-ի արձագանքը, երբ նիստը նախագահող Կոնջորյանը նրան երեկ սպառնացել էր դուրս շպրտել դահլիճից, էվակուացնել։ Ազգային ժողովը սպառնալից լեզվով խոսելու վայր է։ Նախօրեի ամենակննարկված դրվագներից էր Նարեկ Կարապետյանի հայտարարությունը, որ Ղազարյանը խախտել է բարեկրթության նորմը։ Դրանից Ղազարյանը վիրավորված է։ Ասում են, որ նա դες իր թիմակցի որպես չպաշտպանեց։ Նարեկ Կարապետյանը չափազանց ազնիվ է ամեն հարցում, այդ թվում նաև իր թիմակիցների հետ հարաբերություններում։ Ես շատ բարձր եմ գնահատում իր եւ մասնագիտական եւ քաղաքական հատկանիշները։ Նման ազնվագույն գործիչ Նարեկ Կարապետյանի մասին մեր քաղաքական կյանքում շատ։ Ռուբեն Ռուբինյանն այսօր ազգային ժողովի նիստի մեկնարկին ակնարկում էր, եթե Ղազարյանը ներողություն չխնդրի, իրենք ստիպված կլինեն չպահպանել բարեկրթության բանավեճի վերաբերյալ պայմանավորվածությունը։ Այսպիսով նոր խորհրդարանում ավարտվեց բարեկիրթ բանավեճը, պարզ կդառնա առաջիկա նիստերին։